Նախորդ դասին խոսեցինք մատրիցների արտադրյալի մասին և տեսանք, որ մատրիցների արտադրյալը իրանից ներկայացնում է բազմաթիվ ավելի պարզ թվաբանական գործողություններ, գործողությունների խումբ է։ Այս դասին եկեք խոսենք մատրիցների արտադրյալը ինչ հատկություններ ունի։ Եկեք խոսենք սովորական թվերի դեպքում։ Եթե ունենք սովորական թվեր, օրինակ սկալյար, որ նաև կոչում ենք սկալյարներ, կարող ենք գրել 4 անգամ 5, որը նաև հավասար է 5 անգամ 4։ Երկու դեպքում է պատասխանը նույնը, հավասար է 20-ի։ Եվ սա ճիշտ է բոլոր թվերի ժամանակ։ Կարող ենք տեղերով փոխել, այսինքն սա դնել այստեղ և սա բերել այստեղ, և պատասխանը միշտ նույնն է լինում։ Հարց է առաջանում. իսկ մատրիցների ժամանակ դա ճիշտ է։ Պարզվում է, որ ոչ։ Այս հատկությունը, եթե կարող ենք տեղերով փոխել և պատասխանը նույնն է ստացվում, կոչվում է կոմուտատիվություն, և թվերի դեպքում մենք ունենք կոմուտատիվության հատկությունը, իսկ մատրիցների ժամանակ կոմուտատիվության հատկությունը չի գործում։ Այսինքն, բերենք օրինակ։ Եթե ունենք, ենթադրենք մի 1, 1, 0, 0 մատրից, 2, 2-ի վրա մատրից, որը բազմապատկում ենք 0, 0, 2, 0 մատրիցով, այս մատրիցի պատասխանը ստացվում է 2, 0, 0, 0։ Հիմա, եթե տեղերով փոխենք, սա այստեղ գրենք և սա այստեղ գրենք, բազմապատկման գործողություններ, այսինքն ստեղ գրենք 0, 0, ստեղ 2, 0, և սա բազմապատկենք մեր ձախ կողմի մատրիցով 1, 1, 0, 0, ապա եթե հաշվենք, կտեսնենք, որ պատասխանը ուրիշ է ստացվում 0, 0, 2, 2։ Այսպիսով մատրիցների ժամանակ չենք կարող ասել, որ A անգամ B-ն հավասար է B անգամ A։ Սա ճիշտ չէ։ Մեկեք նաև գրենք, ենթադրենք, եթե A-ի չափսներ, ասենք, M անգամ N, իսկ ենթադրենք B-ի չափսներ N անգամ M, օրինակի համար, ապա այս արտադրյալի արժեքը ինչ չափսի մատրից կստացվի, դուք արդեն գիտեք, որ պետք է վերցնենք այս ծայրի, պետք է սրանք նույնը լինեն, ճիշտ է։ Պատասխանը կլինի M անգամ M մատրիքս։ Իսկ եթե ստեղ նույն N անգամ M ունենք, N անգամ M և պան M անգամ N, ապա այս պատասխանը կլինի n-ը n-ի վրա մատրից, այսինքն նույնիսկ չափերն են իրարից տարբեր կարող են լինել, եթե բազմապատկենք։ Նույնիսկ կարող է չկարողանանք գործողությունը սահմանել, եթե օրինակ a-ն մատրիցը լինի m անգամ n, իսկ b մատրիցը լինի, ասենք ենթադրենք, n անգամ ինչ-որ ուրիշ թիվ o, a անգամ b-ն կարող ենք սահմանել, որտեղ այս չափսերը իրար հավասար են, բայց եթե M-ը O-ին հավասար չէ, ապա չեն կարող նույնիսկ համարել B-ն բազմապատկած A-ով։ Եկեք ամփոփենք, փաստորեն ստացվում է, որ մեր մատրիցների ժամանակ մատրիցների արտադրյալը կոմուտատիվ չէ։ Կոմուտատիվ
Հիմա եկեք խոսենք մեկ ուրիշ հատկության մասին, թվերի ժամանակ։ Օրինակ, թվերի ժամանակ, եթե ունենք օրինակ 3 անգամ 5 բազմապատկած 4, ապա ինչ հաջորդականությամբ հաշվենք, եթե օրինակ փակագծերը դնենք այսպես կամ փակագծերը դնենք այսպես, ապա պատասխանը նույնը կլինի երկու դեպքում էլ, եթե եկեք հաշվենք, սա կլինի 20 անգամ 3 հավասար է 60, եւ այս դեպքում կլինի 3 անգամ 5 15 անգամ 4 հավասար է 60։ Այսինքն կապչունի փակագծերը ոնց ենք դնում, ստանում ենք նույն արժեքը։ Այս հատկությունը կոչվում է ասոցիատիվություն։ Պարզվում է, որ մատրիցների դեպքում ասոցիատիվությունը գործում է, այսինքն եթե ունենք A անգամ B անգամ C, ապա կարող ենք փակագծերը այսպես դնել կամ այսպես դնել, այսինքն առաջին հաշվել B անգամ C ան բազմապատկել այդ մատրիցով, կստանանք նույն մատրիցը, ինչ որ ան բազմապատկենք B, եւ հետո նոր բազմապատկենք C-ով։ Ստեղ ապացույցը չեմ տա, կարող եք ինքնուրույն մտածել կամ նայել գրքերում, պարզապես պետք է հավատաք այս փաստը։ Հիմա կխոսենք միավոր մատրիցի մասին։ Միավոր, օրինակ, թվերի դեպքում ինչ է նշանակում միավոր թիվ։ Միավոր թիվ ասելով նշանակում ենք մի, գիտենք, դա մեկն է, այսինքն ինչի են կոչվում դրան միավոր, որովհետև ցանկացած թիվ, եթե վերցնենք եւ բազմապատկենք մեկով, այդ միավորով կստացվի նույն մեր ունեցած թիվը սկզբնական, եւ հակառակը կարող ենք նաեւ տեղերով փոխել 1 անգամ A, միշտ ստանալու ենք A։ Պարզվում է, որ մատրիցների դեպքում նույնպես կա գոյություն ունի միավոր մատրից, որը բազմապատկելով ցանկացած այլ մատրիցի դեպքում ստանում ենք նույն մատրիցը, եւ նա ունի հետեւյալ տեսքը։ Օրինակ, եթե ունենք 2-ը 2-ի վրա մատրից, պարզվում է, որ նա ունի հետեւյալ տեսքը, այսինքն անկյունագծում մեկեր են, իսկ մնացած տեղերում 0-ներ, կամ եթե 3-ը 3-ի մատրից փորձենք նկարել, 1, 1, 1, 0, 0, 0, 0, 0, այսինքն մեր գլխավոր անկյունագծի վրա բոլորը մեկեր են, իսկ դրանից ներքև և վերև բոլորը 0-ներ են։ Ինֆորմալ հաջորդ դասերում, եւ նաեւ եթե գործ ունենք մեծ մատրիցների ժամանակ, պարզապես կնշանակեմ այսպես, եւ կգրեմ մեծ 0 ներքևը եւ վերևը, եւ դա կնշանակի միավոր մատրից, պարզապես հեշտացնում է գործը մեր գրելը, որպեսի չլցնենք լիքը 0 ներգրենք, ժամանակ ծախսենք դրա վրա։ Միավոր մատրիցը նշանակում են այսպես, I մեծատար տառով, եւ պարզվում է, որ ցանկացած մատրից բազմապատկել I-ով հավասար է I-ին բազմապատկել իրանով, եւ դա հավասար է նույն A մատրիցը։ Հա, մոռացա ասեմ, որ միավոր մատրիցը միշտ քառակուսային պետք է լինի, այսինքն չի կարող նրա M-ը, նրա չափսերը տարբեր լինեն, պետք է հավասար լինեն։ Օրինակ, եթե ունենք A-ն, M-ը, N չափի մատրիցը, նշանակում է, որ պիսի գործողությունը կատարեմ, I մատրիցը պետք է լինի N անգամ N, կամ եթե
նույն մեր A մատրիցն է, M-ը N չափանի մատրից է, նույն մեր այս մատրիցն է, ին այս դեպքում պետք է լինի M անգամ M մատրից, որը երկու դեպքում էլ կտեսնենք, որ ստացվում է M անգամ N չափսի մատրից։ Հա, ընդհանուր դեպքում պաստորեն մենք ասեցինք, որ չի կարելի ասել A անգամ B, հավասար է B անգամ A, բայց եթե մեր դեպքում B-ն դա միավոր էր, միավոր մատրից է, ապա կարող ենք, սա միշտ կարելի է պնդել, որ ճիշտ է։ Այսքանը այս դասին, մյուս դասին կսահմանենք մի քանի այլ գործողություններ մատրիցների համար, և դա կլինի մեր վերջին դասը գծային հանրաշվից և մատրիցների հետ վերաբերյալ, այդ բոլոր գործողությունների իրար հետ մեզ թույլ կտան արդեն անցնել մեր մեքենայական ուսուցման հաջորդ դասերին և հասկանալ հաջորդ թեմաները։ Առայժմ